ամենամեծ վտանգներից մեկը, երբ է մարդը մոլորության մեջ ընկնում։ Երբ են այդ մոլար դևերն ու ոգիները սկսում աշխատել մարդու հետ։ Երբ որ մարդը մտածում է ինքը ամեն բան գիտի։ Դու պիտի ինձ սովորացնես։ Իդ ինչ մի նոր բան պիտի այսօր ասես, որ ես չգիտեմ։ Դու 1000 անգամ այդ տեղը արդեն Աստվածաշնչից լսել ենք։ Գիտես, հենց մեջդ հպարտություն է գալիս, որ դու ամեն բան գիտես, դու սովորելու տեղ չունես, քեզ պետք չի, որ մեկը սովորացնի, դու սենց կյանքը տեսած, անցած, գնացած, եկած մի հատ տիպ ես, դու ամեն ինչ գիտես։ Հետն էլ քո հեռախոսի մեջ արհեստական բանականություն կա։ Էլ քո հետ խոսալ ինչի կլինի։ Դա շատ վտանգավոր է։ Երբեք մի մտածի, որ ամեն բան գիտես։ Ես էլ, դու էլ, ամեն մեկս էլ միշտ սովորելու կարիք ունենք։ Միշտ։